Որտավի, այետի, դու փոշմանելու ես, հետտաղա, մամայի տեր, պապայի տեր, Շենգավիթ վարչական շրջանի բակային մաքրուհի Աիդա Մխիթարյանը պնդում է փետրվարին Թաղապետարանում կոմունալ բաժնի ղեկավարն ու ենթակաները հայհոյել են իրեն, ծեծել ու քաշքշելով դուրս հանել շենքից։ Ազատությանն ասած աշխատավարձը ստանալու պահանջով տեսախցիկը միացրած էր մտել Թաղապետարան, որ հետո ապացույցներ ունենար։ Սերգո հենց հիմա ինձ բացատրի, ուրա իմ աշխատավարձը, խի ես դու ու Լութվիկը իմ աշխատավարձը ձեզանով արել, խի եք զրկտվել իմ աշխատավարձը, ուրա իմ աշխատավարձը դու հենց հիմա, չէ չենք փոշմանում, չփորձվես ինձ կպնես, ով է ինձ թողել, հենց հիմա իմ աշխատավարձն եմ ուզում։ Արդեն նախկին հավաքարար Աիդան պնդում է կոմունալ բաժնի պետի ու իր հարաբերությունները լարվել են, երբ կառավարության առջև բողոքի ակցիա էր արել ու պահանջել, որ իրենց մուտքի տանիքը նորոգեն։ Դրանից հետո ըստ 44-ամյա կնոջ աշխատած օրերը չեն լրացրել, հանիրավի մեղադրել, թե լավ չի աշխատում, աշխատավարձն իջեցրել են, հետո գործից ազատել։ 10 օր են ինձ ներկադրել հունվար ամիսը, 145,000 դրամ աշխատավարձ ստացող մարդը ընդամենը ստացել է 68,000 դրամ աշխատավարձ։ Բայց դուք այդ ընթացքում աշխատանքի եք գնում։ Ընթացքում աշխատել եմ, նկարել եմ, երբ որ ձյուն է եղել, բնականաբար ընդամենը վերցրել ենք բաժակներ, ցելոֆաններ, կոնֆետի թղթեր, բնականաբար այդ ժամանակահատվածում մենք չենք նկարում, որ ասենք ուղարկենք պատասխանատուին։ Հունվարի 12-ից սկսել ենք, որ ձյունը սկսել է հալվելը, սկսել ենք նկարելը, ուղարկելը պատասխանատուին։ Վարչական շրջանի ղեկավար Տիգրան Գաբրիելյանն ազատության հետ զրույցում հերքեց, թե իր ենթակաները հավաքարարին ծեծի են ենթարկել։ Ես չեմ խրախուսում այդ արարքը, մենք բավականին շատ նաև զրուցել ենք մեր աշխատակիցների հետ։ Նկատողություն արվել է։ Իհարկե, բանավոր։ Պարբերաբար եկել է, հույսը կտրել արդեն, որ ստեղ ենք ել նորից կաշխատի, եւ դրա համար դիմել է այդ միջոցների։ Շատ հաճախ նաև կա հաղորդում ոստիկանությանը, որ երկու անգամ եկել են բնակիչների ներկայացությամբ շատ թունդ հայհոյանքներով Թաղապետարանում զանգել է մեր աշխատակիցներին հայհոյելով, սպառնալով, sense մարդկանց հասցրել է այդ վիճակի, էլի։ Գաբրիելյանն ասում է բնակիչներից շատ բողոքներ են ստացել։ Արկա է տեսանյութեր, ձայնագրություններ, որոնք բնակիչների հետ հայհոյանքներով է խոսում, նորմալ իր տարածքը չի մաքրում, գարեջուր է խմում, փոխանակ աշխատի ու բնակիչների պահանջով իրանք ասել են, որ մենք իրան հանենք աշխատանքից, հետո բնակիչի իհարկե մենք իրավասություններ չունենք, որպես այդպեսի դրանով հանենք, բայց ինքը հետո բավականին շատ բացականներ է նաև ունեցել, բացականների հիմքով ինքը հեռացվել է աշխատանքից։ Բնականաբար իրանք ինչքան կարողացել են իմ վրա ցեղեր շպրտել, ես հերքում եմ այն, որ ես կարամ գարեջուր խմեմ, եթե իհարկե, կամ վիճել բնակիչների հետ, եթե գարեջուր խմելու լինեմ, բնականաբար ես իմ աշխատանքի ժամանակ չեմ խմի, այլ կխմեմ իմ տանը, որ ոչ մեկ չտենա։ Խմել եմ, գիտեք ինչ եմ խմել, լիմոնադներ է լինում կիլիկիայի, այսինքն մոխիտո, նարինջա եւ այլն, վերագրել եմ, որ ես գարեջուր եմ խմել։ Ոչ մի բնակիչ էլ իրենից դժգոհ չէ, պնդում է Աիդան։ Ու բնակիչները ինձանից շատ գոհ են եղել, ով կարացել է կոնֆետ տվել, նարինջա տվել, կոնֆետ տվել, որի համար շնորհակալ եմ բնակիչներից, նույնն էլ իմ կողմից է բնակիչը հարգանք ու պատիվ տեսել։ Միջադեպից հետո Աիդան գնացել է ոստիկանություն ցույց տվել իր նկարահանած կադրերն ու պնդել իրեն ծեծի են ենթարկել։ Ոստիկանությունից ասացին գործն ուղարկվել է քննչական կոմիտե, այնտեղից էլ փոխանցեցին ուսումնասիրման փուլում է։ Աիդան ասաց կառավարության շենքի մոտ այսօր նաև մարդու իրավունքների պաշտպան Անահիտ Մանասյանին է պատմել իր հետ տեղի ունեցածը։ Նա էլ խոստացել է ճշտումներ անել ու կապվել իր հետ։ Մտահոգված է, մինչև ուսումնասիրեն, գործին ընթացք տան, երկար կտևի։ Այդ ընթացքում ինչպես ապրի, ինքը հաշմանդամություն ունի ու տարեց մոր միակ խնամակալն է։ Աշխատել եմ, անես չի, որ չեմ աշխատել ու մենակ եմ աշխատել, հետս ավելորդ աշխատող չի եղել։ Մենակ ավլել եմ, մենակ ոնց հավաքել եմ։ Ու ոչ մի տրտնջանք չի եղել, որ ինձ իխի ավել շենք չեք տալի կամ երկրորդ աշխատող չեք տալի։ Ես ինքս մենակով 11 շենք մաքրել եմ, 11 շենքն էլ հավաքել եմ, բացակա են դրել ու ես չեմ ստացել, բայց վերջնահաշվարկ որպես այդպեսին ես ստացել եմ։ Ընդամենը 97,000։
Բջջային հեռախոսն էլ ապառիկով էր վերցրել, քաշքշոցների ընթացքում կոտրել են։ Ամեն ամիս 5-5000 մուծում եմ տալի, ինքը տվել է նայեք, ճաքել է, ուզած չուզած որպեսի ավելի շատ չճաքի, բնականաբար այս պատյանն եմ առել ես իր համար, ու հիմա ես ապառիկս չեմ էլ փակել ու հույսեր չկա, որ ինքը հետո կաշխատի։ Վարչական շրջանի ղեկավարը պնդում է, ոչինչ պարտք չեն Աիդա Մխիթարյանին, ամեն ինչ վճարել են։ Աիդան, որ հակառակն է ասում, դեռ հույս ունի, որ իրեն կրկին հետ կընդունեն, կամ գոնե այլ վարչական շրջանում մի դուռ իր առջև կբացվի։